Amanorin hașvați orele în mânațel. Arnul atvacan a merg ca caținerii ceta crcrvele, te arțoc patra sume în Amanorin, e vinci gnumnele în catarel. Ce catare, bați, patra sume, chiar de. Ce în catare, de arpați, că catare. Te ghite, cu tanche oamenii. Sunt masnachi, simbolic bănesc. Șat, te-ți numec mir, in vor hasa cum în gât nu. Toșacov care lea, gnumnele în el. Եվ նոր տարի դիմավորել, անում ենք մեր չապով։ Չէ, չէ, ոչ։ Համարյա։ Ինչ էիք գնել, գներից գոհ եք։ Չէ, իհարկե ոչ մեկ է գոհ չես գներից, գներից գոհ կլեն, թանգացում նրա, և տխրություն կա մեր մեջ, այսքան կորուստ ունենք։ Շնչապակում են, որ մարդը տրամադրությունը չի թողում ոչ մի բանի։ Մեր հայ ժողովուրդը նենց է, իր վերջի կոպեկը գնումներ յատալին նոր տարվա համար։ Ունի չունի, կարող է պարտկով, կարող է հետո սոված մնա։ Հիմարություն։ Հա, հիմարություն, իրոք, բիորվա համար։ Հլա առաջումը մանդալին ու պնդուկ, թող ուրախ տարի լինի։ Սամանեն խաղաղություն ունի զինվորներին, շնորհակալ ենք ամենիցիդ։ Համարյա չէ։ Եվ ոնց է, թանգա է ժանա։ Ոնց որտե ամենից էլ թանգա, որ ինչպես արդեն երկար ժամանակա մենք նկատում ենք, որ ամենից թանգացել է։ Դե հիմա ինչ-որ ձևով հետիքացնում ենք, բայց դե դա ինչ ինչ-որ պետք է։ Կատարում եմ, ինչքան հնարավոր է։ Ինչ են գնել, համարյա ապրանքների մի մասը գնել եմ։ Իսկ գներից գոհ եք։ Իհարկե թանկացումներ կա, ամենայն դեպս ոչինչ, դժգոհ եմ։ Լիդիա Եղիազարյան, Հովսեփ Հովսեփյան, Նարմուլ լրատվական։